կարգադրում ուսանողների կարգում։ Դե որոշում տեղեկությունների դատարանը չի տիրապետում։ Այդ տեղեկություններն այս գործով կարող են գործում առկա չեն։ Ուստի ձեր կողմից ներկայացված հարցերը հիմնադրում են և այդպիսի չեն կարող քննարկել դատական ընթացքում։ Ուստի ձեր խնդրանքը կամ միջնորդությունը դատարանի կողմից մերժվում է, քանի որ դատարանում ներկայացված ցանկացած բան Ուրեմն ես ձեզ ասում եմ, այս անձը, ուրեմն այս անձը ինձ վիրավորել է, վիրավորող անձը իրավունք չունի գտնվելու դատական նիստին։ Եղա՞վ։ Իրավունք չունի ոչ բարոյական, հանգիստ հանգիստ Դուք նստեք։ Հանգիստ։ Տեսեք, Հարգելի հանձնաժողովի ներկայացուցիչ, ես նորից ստիպված եմ ձեզ պարզաբանել ձեր դատավարական իրավունքները և պարտականությունները։ Դատավարական իրավունքները պարզ են, գտնվում է դատարանում։ Այդ տոնով ինձ հետ չխոսեք։ Այդ տոնով ինձ հետ չխոսեք։ Դուք ասել եք, հանեք ինքնավարժաբեկվել, որ դրա կարիքը այստեղ նորից չկա։ Անձ է գտնվում այստեղ։ Ինչպես ինչ արտահայտություն։ Ինչ որ ասել, ինքնավարկաբեկվել եք դուք մեր դատական հայցերի ընթացքում քննության։ Դուք ուրեմն ոչ մի կարգադրիչ էլ ինձ չի կարող ոչ մի բան անել։ Դե տարեք, ինչ դրանից հո դուք չեք փոխվի։ Չեք փոխվի, չէ, ինչ սպասեմ։ Տեսեք, ես արձանագրում եմ, Արձանագրեք։ Ես արձանագրում եմ պատասխանողի կողմից։ Այո։ Ոչ, դատավորն է միշտ անհարգալից վերաբերմունք մեր նկատմամբ ցույց տվել։ Երեք բացառություն։ Այսինքն հիմա որոշում եք, թե չունեք։ Այո։ Ձեր խնդրում եմ հրապարակել։ Թե վախենում եք պարտադիր։ Հարգելի պատասխանող, խնդրում եմ ձեր վարքագիծը բացատրեք։ Իմ վարքագիծը բացատրում ոչ։ Հարգելի դատարան, ուրեմն լսեք, անհարգալից վերաբերմունքը դատարանի կողմից է դրսևորվում իմ վստահության նկատմամբ, լսեք, իմ վստահության նկատմամբ։ Ձեր պարզաբանում եմ ձեր իրավունքի կապակցությամբ։ Ասեք, այո, մենք ունենք բացարձակ։ Համբերեք, որ մենք բացարձակ մենք չենք հայտնել։ Բացարձակ։ Այո, դատավարական կանոնին ծանոթ եք։ Ո՞ւնը, ծանոթ ենք։ Մենք հիմա ձեզ բացարձակ ենք հայտնել։ Դատավարական կանոնին Այո, ծանոթ ենք։ Նախ մինչև ձեր պատգամի հայտարարությունը կամ միջնորդությունը, ես արձանագրում եմ պատասխանողի կողմից դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունք։ Մենք դա չենք ընդունում, որովհետև մեր վարքագիծը, իմ վստահեցի վարքագիծը բացարձակ պատշաճ է։ Դատարանը իր լիազորությունները չարաշահում է, մենք դա արձանագրում ենք, և դատարանը իր լիազորությունները չարաշահելով նաև չուզեցավ քննարկել իմ վստահեցի միջնորդությունը, որ դատարանի դահլիճում գտնվում է մի բան։ Դատարանը քննարկեց ձեր վստահեցի միջնորդությունը և միջնորդության վերաբերյալ որոշումը կայացրեց։ Ահա, ես դատարան, դուք ես Դատարանի որոշումները փորձեցի լսել իմ Եթե դատարանի որոշումները ձեզ չեն գոհացնում, կամ առարկություններ ունեք դատարանի որոշումների հիմնավորման, քաղաքացիական դատավարության օրենսգրքով սահմանված, Հայաստանի Հանրապետության սահմանված և դատական օրենսգրքի ուսանողական օրենքով սահմանված բոլոր հնարավորություններով դատարանի որոշումները Հերթական Ուրեմն, հերթական անգամ դուք ուզում եք ինձանից բացատրություն, ես ձեզ բացատրություն եմ տալիս։ Դուք չեք լսում հիմա ինձ։ Դուք ինձանից, ուրեմն դուք ինձանից ուզել եք բացատրություն։ Հարգելի ժողովուրդ, կաշառված, ինքնավարկաբեկված, ինքնավարկաբեկված դատախազը, դատավոր է, երեք մեր բացարկները ինչ պիտի անեն։ Մոտիկ, դուրս եկեք, ես դուրս կգամ, դուրս եկեք։ Իմ խնդրից մեկը ստեղ չկգնի։ Ուրեմն հերթական անգամ Աղաչարյան դատավորը, հերթական անգամ Աղաչարյան դատավորը կողմնակալություն է ցուցաբերում, չի լսում իմ հիմնավորումները, Եվ հիմա կիրառում է ինձ դեմ սանկցիա։ Այնինչ իր դեմ պետք է կիրառվի սանկցիա, երեք պատառ չի ընդունել, ինքն է հրավիրել այստեղ իմ այն արտահայտությունից հետո, թե որտեղից է դատարանի դահլիճից Հանդեպ սանկցիա է կիրառել, մենք ձեզ պետք է դուրս բերենք։ Դատարանը հանցագործ է նստած շտապված, իրա նկատմամբ պիտի կիրառել, ոչ թե իմ։ Տեսեք, ձեր հայտարարությունները Ուրեմն իմ հայտարարությունները հիմնավոր են։ Դուք եք վարկաբեկում դատարանը և Հայաստանի Հանրապետությունը և դրոշը և գերբը։ Ուրեմն ոչ վայրը դուք եք, ձեր վարքագիծն է, երրորդ անգամ մենք պատրաստ ենք հայտնում, այս մարդը միտումնավոր չի անում, որտեղ ինքը կոռումպացված է։ Դե մեր էսին ասում եմ, Հայաստանի Հանրապետության գերբի դրոշի տակ նստած կոռումպացված է։ Վերջ։ Գնացեք, ես գալիս եմ։ Դուք գնացեք, ինչ եք եկել։ Քրեական հանցագործը դեմերը նստած է 18 միլիոն, լապացել է նայոդը։ Այս է սաղն է ռոկերը։ Հա, գնացեք մեր գործին, սեղաների չկա այլևս։ Ռոկերները եկել են փաստաբան են դարել, իրանիցը բան են ներկայացնում, սափնյակ։ Քո մասից ամեն ինչ պարզ է, պաշոն ֆոն ա։ Հաջողություն։